Գեղամ Մանուկյան, համեցեք։ Աշխատակազմին շատ ծանրաբեռն եք, ասեմ ինչ ասել։ Երկու խմբագիր ենք, նախին կհասկանանք ինչա։ Միքայել Մինասյանի դեմ անձնական բնույթի հոդվածներ չգրելու համար հայ փոստը պայմանագիր է կնքել հայկական ժամանակի հետ, բեզվազրատ թերթը ընդունելու։ Բայց մի բան ասեմ, էլի, լավ անում Նիկոլ Փաշինյանը։ Այդ խմբագիրով կհասկանան ինչ է, անվերադարձ, բայց լավ անում Նիկոլ Փաշինյանը։ Այն բոլոր նախկին պաշտոնյաները, որ ժամանակին իրանց դեմ չգրելու համար խելոք համաձայնվել են Նիկոլ Փաշինյանի հետ ու այսօր ձեն չեն հանում 1000 տեսակ պատճառով դրա կարողանում ասեն ծրարներից խոսա։ Բայց ասածս դա չի, գիտեք, ստեղ կարակ այդ մինչև ելույթ էիք ունենում հայ առաքելական եկեղեցու մաքրության այդ հոդվածը չէի կարդացել։ 20-ական թվականներ բոլշևիկները աղանդավորական շարժում են սարքում, որպեսզի եկեղեցին մաքրել, զտել, դարձնել իսկական քրիստոնեական տաճարներ, որտեղից ամեն սիրուն բառեր։ Տիկին Արփինե Սարգսյան ջան, իրար լավ աշխատանքային հարաբերություն ենք։ Այստեղ որ այդ հեզասա ելույթ եք ունենում։ Դեկտեմբերի 25-ից մի քանի հատ հարց եմ ուղարկել ներքին գործերի նախարարություն։ Հարցրել եմ, թե այդ ոստիկանները, քրեական ոստիկանության բարձրաստիճան ոստիկան, օրինակ Արտուր Զաքարյան, ինչ գործ ուներ եպիսկոպոսների ուղեկցելու գործով, թե քրեական գործ է։ Դուք կարաք շատ սիրուն խոսեք, ժողովուրդ, բայց ամբողջ երկրով տերոր է ենթարկում Նիկոլ Փաշինյան, ոստիկանություն, ԱԱԾ, հասել են այնտեղ, որ երեք Մասյատոթն թեմի տերհայրը ստիպված է հայտարարություն արել, այսօր նորից ասել է, որ արտաքին ճնշման ազդեցության տակ եմ արել հայտարարություն, ինչքան է սիրուն խոսեք, վաղը այդ ամեն ինչը պարզվելու է, ամբողջ ԱԱԾ-ն դուք զբաղացրել եք եկեղեցի դեմ պայքարով, ինչքան է Հարցին կպատասխանի Մանուկյան, անջատած է վարչախոս։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Շնորհակալ եմ պարոն Մանուկյան հարցի համար։ Այդ որ ասում եք բեզվազվրատ թերթը վերցել են, նախ Հայաստանի Հանրապետությունում եղել է թերթի վաճառքի 1-2 համակարգ, այսինքն դու կամ պետքա վաճառեիր, կամ չպետքա, ընդ որում օրենքով պարտավորություն են ունեցել, որ պետքա վաճառեն։ Հիմա ես ասեմ, գնացեք հաշվապահությունով հանեք, թե այդ ընկերությունները հայկական ժամանակ թերթը բեզվազվրատ վաճառելու արդյունքում ինչքան շահույթ են ստացել, որովհետև հայկական ժամանակ թերթը եղել է պահանջված ապրանք, կոմերցիոն պայմանագիր է, այդ միշիկը, եթե դա այդ հայ փոստի հետևում միշիկն է եղել, ուրեմն ոչ թե իրանք են մեզ փող տվել, ես եմ իրանց փող տվել։ Այսինքն իրանց հնարավորություն եմ տվել, որ մեր արտադրած որակյալ ապրանքը վաճառեն եւ խեղճեր 2 կոպեկ ստանան, որ դուք կապ չունեք, որովհետեւ ձեր տպած թերթը ոնց որ մնացել է պահեստներում, նենց էլ դուք պարզ է որ կապ չունեք, որովհետեւ դուք 90-ականներից հետո կոնկրետ ձեր խմբագրած թերթից օրը 30 հատ կարող է կամ վաճառվեր կամ չվաճառվեր։ Իհարկե դուք կապ չունեք։ Դուք ոչ մի բանի հետ կապ չունեք։ Պարոն Եղոյան։ Ինչ վերաբերվում է մնացածին։ Հայաստանի Հանրապետությունը ինքը իրան պաշտպանելու է օտարի երկրյա KGB-ի գործակալներից եւ այդ օտարերկրյա ազդեցության գործակալներից։ Անկախ նրանից իրանք քաղաքական գործի փողկապի տակ են թաքնված, թե հոգևոր ծառայողի վեղարի տակ են թաքնված։ Հայաստանի Հանրապետությունը իրան պաշտպանելու է։ Հայաստանի Հանրապետությունը ինքը իրան պաշտպանելու է։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իր պետությանը պաշտպանելու է։ Հայաստանի պետությունը իր ժողովրդին պաշտպանելու է։ Թռնեք վերև, իջնեք ցած, ինչ անեք, դա անխուսափելի բան է։ Սա պետությունն է, չի կարա այլ կերպ լինի։ Սա պետությունն է։ Եվ պետությունը իր դերում առնելու։ Բայց ինչի՞ չեք ասում, 2018-ից մեզ ժողովուրդը շշի է սարում, թավիշ։
2021-ին մեզ տվել է պողպատյա մանդատ եւ մենք հնարավորինս փափուկ ձևով, մաքսիմալ փափուկ ձևով այդ պողպատյա մանդատը կիրառում ենք, այդում ենք բան ցույց տալիս։ Այդ մանդատը մենք ժողովրդից ստացել ենք եւ ժողովուրդը մի բան է դժգոհ է, որ մենք բավարար կոշտությամբ չենք օգտագործում այդ մանդատը եւ ոչինչ, մենք այդ ժողովրդին ասում ենք ժողովուրդ ջան, տեղել ենք ասում, այս պետությունա չենք կարող, ամեն ինչ պետք է լինի պետական տրամաբանության շրջանակներում։ Ինչ վերաբերում է, եթե տենց հայտարարություն է հնչել, թող այդ ընկերությունները իրանց այդ ժամանակների միավոր հայկական ժամանակ թերթից ինչքան բան են ստացել։ Շահույթ։ Միավոր թերթի վաճառքից 30 դրամ մենք տվել ենք իրանց։ Միավոր թերթի վաճառքից։ Արձագանք։ Ախր իզուր չեմ ասում, որ աղանդավորական շարժում է։ Այս էլ բոլշևիկների ազատ եկեղեցի աղանդավորական շարժման 12 կետանոց ծրագրի հետևյալ կետը, որ դուրս պետք է դրվի եկեղեցում, այս կամ այն կուսակցության կամ այս կամ այն պետության ձեռքին խաղալիք դառնալով վերածնվող խորհրդային Հայաստանի դեմ են գործում դավաճանաբար։ Լսեք, ես ինչի մասին եմ ասում։ Ասում եմ, ԱԱԾ, ներքին գործերի նախարարություն, ոստիկանություն, սարքել եք բռնության միջոց, ԱԱԾ օպերը ինչ գործ ունի քահանայի հետ բացատրական աշխատանք տանի, այն հավաքագրման, մենակ արտաքին ազդեցության գործակալներ, քրեական գործ հարուցեք, մի հատ կես տեղեկան, ԱԱԾ-ին չուլեք սարքե, իմ ասած էդ է, ինչ վերաբերվում է թերթ վաճառելուն, որ Նիկոլ Փաշինյանը շատ փոքր դպրոցական է, Դաշնակցության երկիրը 60,000-ով էր տպվում, 5,000-ով չէր տպվում։ Ճիշտ է, լույս չկար տպվում էր, հետո լույսերը տվին, դադարեց։ Ինչ կա։ Ինչ վերաբերվում է ԱԱԾ օպերլիազորին, ԱԱԾ օպերլիազորը պարտավոր է, այդ թվում հակահետախուզական պրոֆիլակտիկ աշխատանքներ անել, այդ թվում հոգևորականների հետ։ Եվ մենք այդ ուղղությամբ շատ ակտիվացրել ենք հակահետախուզական պրոֆիլակտիկ աշխատանքները, որպեսզի այդ թվում մեր հոգևորականներին, ովքեր հայտնվել են մեր գնահատմամբ օտարերկրյա հատուկ ծառայությունների տեսադաշտում, որպեսզի մենք նրանց խորհրդատվություն տանք, որպեսզի նրանք չհավաքագրվեն, իսկ եթե հավաքագրվել են, վերահավաքագրվեն։ Շնորհակալություն։